ամենահետաքրքիր ու էքստրեմալ առանձնատունն է Երևանի կենտրոնում, որ ես երբևէ եղել եմ։ Իսկ թե ինչու, գնանք տեսնենք ինքներս։ Սկսենք մուտքի հատվածից, որը արդեն խոստումնալից է, բավականին յուրահատուկ է այս ամեն ինչը արված։ Աստիճանների պահը միտումն է, որ ամբողջությամբ թողնում ենք, որպեսզի հասկանաք, թե ոնց եք մտնելու ձեր առանձնատուն։ Այստեղ արդեն ունենք գազոնային հատված, որը բավականին գեղեցիկ է տան յուրաքանչյուր անկյունից և իհարկե հյուրասենյակը խոհանոցի հետ։ Սլայդ դռներ բացում ենք ու ունենք հրաշք տեսարան դեպի Հրազդանի կիրճ, մաքուր օդ, անսպառ թթվածին։ Այստեղ բավականին ընդարձակ ու բարձր առաստաղներով հյուրասենյակ ունենք, խոհանոցի կահույքը այս հատվածում կտեղադրվի միանշանակ, իսկ այստեղ այն գազոնային հատվածն է, որը բավական գեղեցիկ բակ է լինելու բնական բույսերով։ Գնանք տեսնելու, թե ինչ այլ սենյակներ ունենք այս հարկում։ Բայց մինչև այդ այստեղ եւս մեկ ելք ունենք դեպի այդ գազոնային հատված, իսկ այս կողմում արդեն ջեռուցման համար նախատեսված սենյակներն են։ Այստեղ հյուրերի համար նախատեսված սանհանգույցը բավականին կոմպակտ, բավականին նորաոճ։ Ի դեպ, սեփականատերը հենց տան ճարտարապետ։ Այստեղ ունենք մեկ սենյակ, որը տեխնիկական սենյակ է, լվացքասենյակի հետ միասին և մաստեր ննջասենյակը բավականին ընդարձակ։ Ի դեպ, այս մաստեր ննջասենյակը առաջին հարկի միակ ննջասենյակն է։ Այստեղ խորը պահարաններ են, ամբողջությամբ այս պատը պահարաններ են, ձեր բոլոր իրերը կտեղավորվեն, նաև նստել աշխատելու համար զոննա, երկու լվացարաններ, բնական մարմար, այստեղ վաննա ունենք տեղադրված, գեղեցիկ գազոնի տեսարան կունենաք, սանհանգույց և իհարկե կանգնովի լոգախցիկ այս կողմում, այստեղ տեսարանի հատվածն է, որը իդեալական է ստացած և աջ կողմում բարձրանում ենք դեպի կիսաերկրորդ հարկ, որտեղ երեք ննջասենյակներ ունենք, այստեղ կլինի սանհանգույց լոգարան, առաջին ննջասենյակը այս կողմ, ննջասենյակները դեռ լիարժեք կահավորված չեն, երկրորդ ննջասենյակը այս հատվածում կլինի, կրկին ֆրանսիական պատշգամբով և իհարկե երրորդ ավելի մեծ ննջասենյակը այս կողմում։ Յուրահատուկ գույք փնտրողների համար իդեալական վարձակալության տարբերակ է։ Տեսարանը ուղղակի խենթացնող է։ Շատ մանրամասներ հիմա չեմ ասում, յուրահատուկ գույք է, յուրահատուկ վարձակալ է ունենալու այս առանձնատունը, շտապեք զանգահարել մանրամասն ինֆորմացիայի համար։